Annenhorst, ihr Wort von euch von Kunstler von Amen. Mit Anzahl Kirakin Kochfumer, Kalestian Kiraki, ihr mit der Sanket Kiraki, Kentronakan Masse, Kun Masse, mi Tarsvatsker, vor Surpaterakum Amena Kentron Terner. Sa Jesusi Choskener, Urasumer, Սրանից հետո այլևս պիտի չփրկվեք, մինչև որ չասեք, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Եվ ես գինին ու հացը քահանան բարձրացնելով, մոտենալով, դրանով օրհնում է ժողովրդին և ասում. Այս պայմաններից ելնելով, այս պահից ելնելով, բոլորովին փոխվում է պատարակի ընթացքը, այլևս հրկության հույս չկա նրանց համար, ովքեր չեն ասում, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը։ Եվ մենք տեսնում ենք այս նույն բանը, պատմությունը կրկնվում է նաև ծաղկազարդին։ Սա շատ տարօրինակ, խորհրդանշական մի բան է։ Երբեմն մարդիկ անպայման մի բանը ուզում են կապեն հեթանոսության հետ, բայց այս տոնը ընդհանրապես հեթանոսության հետ ոչ մի կապ չունի։ Ուղղակի Հայաստանում, Հայաստանի տարածքում ձիթենիներ չեն եղել, մարդիկ են ձիթենու ճյուղի տեղը, ուռիի ճյուղեր են դրել, ուրախացել են, փառավորել են։ Հիմա մենք կկարդանք և կաշխատենք որոշ բաներ բացահայտել, որովհետև մենք որոշ բարդություններ ենք ունենում ընկալումներից։ Նամանավանդ մարդիկ ասում են, այն առաջվա ուրախությունը մեջը չկա է, որ ես դարձի եկա։ Հիմա կտեսնենք, դա ինչ էական բան է և ինչու է ուրախությունը միշտ հարատև, անընդհատ չի բլբլթում մեր սրտերի մեջ։ Դրա փոխարեն Աստված մեզ հստակ ձևով բացատրում է խաղաղության մեծությունը, փառքը ու ողորմությունը։ Մատթեոս 21 գլուխն է կարդում եկեղեցին։ Երբ Երուսաղեմին մոտեցան, եկան Բեթփագե, դեպի Ձիթենյաց լեռը, այնատեն Հիսուսը իր աշակերտներից երկուսին ուղարկեց և նրանց ասաց. «Գնացեք այդ ձեր դիմացի գյուղը, այնտեղ պիտի գտնեք մի կապված էշ ու նրա հետ մի ավանակ, արձակեք ու ինձ բերեք. Եթե մեկը ձեզ մի բան ասի, ասեք, թե Տիրոջը պետք են, և շուտ նրանք պիտի ղրկեն»։ Այս ամեն բաները եղավ, որպեսի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում էր. «Ասեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորդ քեզ է գալիս, նա հեզ է էշի վրա հեծած իշի ծակի ավանակի վրա»։ Աշակերտները գնացին և ինչպես Հիսուսը իրենց պատվիրել էր, արեցին ու բերին էշն ու ավանակը, անոնց վրա իրենց հանդերձները դրեցին ու նստեց։ Ժողովրդից շատերը իրենց հանդերձները ճամփու վրա հրեցին, ուրիշները ծառերին ճյուղեր կկտրեին, ճամփու վրա կտարածեին, ժողովուրդը առջևեն ու ետևեն կգնար, աղաղակում էին ասում, «Ով սաննա որդի Դավթի, օրհնյալ է նա, որ Տիրոջ անունով է գալիս, ով սաննա բարձունքներում»։ Եվ նա Երուսաղեմ մտավ, բոլոր քաղաքը շարժվեց և ասում էին, «Ով է սա»։ Շատերն ասում էին, «Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից»։ Սա շատ կարևոր մի կետ էր, ժողովուրդը խանդավառված էր, ուրախ էին, բղավում էին մարգարեական խոսքերը, բայց սխալ ընկալում ունեին Հիսուսի մասին։ Սրանք մտածում էին, որ այս եկողը շատ մեծ հրաշքներ անող Մարգարե է, բայց իրանց խոսքը ուրիշ բան էր։ Նրանք բերանով ասում էին,
օրհնյալ է տիրոջ անունով եկողը, որը հայերեն թարգմանվում էր, որ այս մարդկային մարմին ունեցողը, կատարյալ մարդ եղողը, կատարյալ աստված է մարմնով հայտնված, և փառաբանում էին տիրոջը։ Սա շատ հետաքրքիր դեպք էր, բայց այստեղ ուզում եմ մի բան շեշտեմ, որ առաջ Հիսուսը մտավ Երուսաղեմ։ Հետո շարունակենք, Հիսուսը Աստծո տաճարը մտավ, դուրս հանեց ամեն նրանց, որ տաճարի մեջ գծախ էին, կգնեին, և դրան փոխողների սեղանները, աղավնի ծախողների աթոռները կործանեց, և նրանց ասաց, գրված է, թե իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք դա ավազակների որջ եք դարձրել։ Հետո հստակ երևում է իր ծրագիրը, տաճարի մեջ կույրեր, կաղեր եկան, իրեն ու ինքը բժշկեց, երբ քահանայապետներն ու տպիրները տեսան նրա արած հրաշքները և տղաներին, որոնք տաճարի մեջ աղաղակում էին ու ասում, ով Սաննա որդի Դավթի, բարկացան, ասեց նրանց, լսում ես ինչ են ասում սրանք, Հիսուսը նրանց պատասխանեց, այո, բնավ չեք կարդացել, թե մանկանց ու կաթնկեր տղաների բերանից գովություն կատարեցիր, և թողեց նրան քաղաքից դուրս Բեթանիա գնաց, գիշերը այնտեղ մնաց։ Մեր կյանքում շատ նման բաներ են եղել։ Ամենակարևորը մեր կյանքի մեջ սա էր, որ մենք դարձի եկանք։ Եվ ես դարձի գալը մեզ խինդ, ուրախություն, խաղաղություն բերեց։ Հիմա ես աշակերտները տեսան Հիսուսի փառավորվելը, օսաններ էի երգում, հրկի աղաչում ենք, և որ սրանք ես տեղը, որ Եսայի մարգարեից բերված է, մեսիական հատված էր, սրանք բոլորը անգիր էին սովորում, որ երբ որ մեսիան գար, ես հատվածները արտասանեին։ Արտասանության էությունը սա էր, որ գովաբանեին Մեսիային, գովաբանեին Հիսուսին։ Մենք շատ բոլորս հիշում ենք, թե ինչ էր կատարվում մեր հետ, երբ առաջի անգամ անկեղծ սրտով տիրոջը ասեցինք, դու մեր Տերն ես ու մեր Աստվածը, ների իմ բոլոր մեղքերը, ինձ քո զավակը դարձրու, մի անասելի ուրախություն պատեց մեզ։ Բոլորը ցնծում էին, եղբայրներն ու քույրերը ուրախանում էին, մենք էլ էինք ուրախանում, ճիշտ է, մեր հարազատներից շատերը տրտմում էին և ասում խելքը թռցրել է և այլն, բայց ուրախությունը չափ ու սահման չկար, բայց այս ուրախությունը մի նշան էր, որով Հիսուսը գալիս էր ու մտավ Երուսաղեմ։ Գրված է, ամբողջ Երուսաղեմը շարժվեց, երբ որ մենք դարձի եկանք, մեր ամբողջ էությունը փոխվեց, մեր մտքերը փոխվեց, մեր մարմինը փոխվեց, մեր գաղափարները փոխվեցին, մենք ուրիշ մի մարդ դարձանք։ Բայց Հիսուսը չի գրած, որ ուրախանում էր, ինքը մտավ Երուսաղեմ, Երուսաղեմից հետո մտավ Աստծո տաճարը։ Երբ որ մենք Աստվածաշնչին լուրջ ենք նայում, քան մեր ուրախությունն ու զվարթությունն է, մենք տեսնում ենք, որ Աստծո ծրագիրը մեր սրտի մեջ մաքրելն է։ Ինքը մաքրություն արեց տաճարով, որ տեսնեք, որպես մարդ շատ կոպիտ վարվեց, սեղանները շուրտվեց, պարան սարքեց, խարազան բոլորին հարվացեց, խփեց, որովհետև տաճարի բուն տարածքը դրա համար չէր։ Ես շատ եմ ուզում, որ այս բանի վրա մենք ուշադրություն դարձնենք, մեր խանդաղատանքը, մեր ուրախությունը, մեր ցնծությունը շատ լավ բաներ են, բայց պետք է տեղ տանք, որպեսզի Հիսուսը
գա եւ մեր մարմինը որպես տաճար իր համար սարքի։ Ես չեմ մտածում, որ ուրախություն էր տաճարի մեջ։ Արդեն տաճարի ղեկավարները շատ վատ էին զգացել, ոտեմ նրանք տեսան, որ ժողովուրդը առաջինը ուրախանում է, երկրորդը բղավում, գողում, փառավորում Աստծուն, այն Աստծուն, որ հիմա եկել ու հայտնվել էր Տիրոջ անունով։ Բայց մի ուրիշ բան էլ կար։ Նրանք հասկացան, որ այդ մեսիական Քրիստոսին վերաբերվող հինուխտի տեղերը հիմա կատարվում են, որովհետև Քրիստոսը մաքրում էր, մաքրագործում էր տաճարը։ Եկեղեցիների մեջ տարբեր մտքեր էին առաջանում, և Պողոս առաքյալը հստակ ասում էր. Ինչա չեք իմանում, դուք չգիտեք, որ դուք Աստծո տաճարն եք, և Աստված բնակվում է ձեր մեջ։ Դժբախտաբար այսօր այդ դեպքերից հազարավոր տարիներ հետո մարդկանց մեծ մասը չգիտի, որ ինքը Աստծո տաճար է, որ ինքը իրավունք չունի սրա նրա մասին խոսալու, որը մենք բամբասանք ենք անվանում, որ ինքը եթե սրտի մեջ մի բան ունի, պտի գնա այդ եղբորը քրոջը ուղակի ասի, աղոթեն և փոխվեն և ուրիշ մի կյանք ապրեն, որը կոչվում է Քրիստոսով լուրջ մի կյանք։ Սա էական մի բան է, բայց մենք անընդհատ սիրում ենք ծաղկազարդի խինդը, ուրախությունը, ցնծությունը, բայց այս մաքրագործման էությունը, մաքրագործումը մեզ այնքան էլ չի հուզում։ Սա շատ վտանգավոր ընթացք է, և կարևոր է մեր բոլորիս համար իմանալ։ Հետաքրքիր, մի բան է։ Որ Աստված մաքրագործումից հետո մի մեծ նշան է տալիս, այս նշանը մեր մարմինը տաճար դարձնելն է։ Ես կուզեի, որ մենք այս ծաղկազարդի խորհրդի մեջ շատ կենտրոնանանք այս տաճարի համար։ Ես ու դու Աստծո տաճարն ենք, և եթե սխալներ ենք ունեցել, թերություններ ենք ունեցել, վատ մեղքեր ենք ունեցել, վատ բնավորության գծեր և սովորություններ ունենք, բնավ չհուսահատվենք, անկեղծորեն ընկնենք Աստծո ոտքերի առջև, անկեղծորեն խոստովանենք, և Աստծո որդու Հիսուս Քրիստոսի արյունը կսրբի, կմաքրի մեզ ամեն մեղքից։ Եվ ոչ միայն է սրբել մաքրելը, ապա մեզ նոր մարդ կդարձնի, Աստծո հոգին կդնի մեր մեջ, և մենք կարող ենք հանդարտ ու խաղաղ ուրախությունով Տիրոջը ծառայել, Տիրոջ փառքը փնտրել ամեն ինչում։ Ուզում եմ կարդամ եկեղեցու հաջորդ ընթերցվածը, որը Ֆիլիպեցիս 4-րդ գլուխն է. «Ուրախ եղեք Տիրոջ մոտ ամեն ժամանակ»։ Դարձյալ ասում եմ, ուրախ եղեք, ձեր քաղցրությունը ամեն մարդու հայտնի թող լինի, Տերը մոտ է։ Ուրեմն Աստված մեզ պատվիրում է շատ շքեղ բան, ասում է միշտ ուրախ եղեք, միշտ ուրախ չի նշանակում այսինց ծիծաղես բան, բայց սիրտդ դառնությամբ լինի։ Ուրեմն մենք մի հատ խանութ էինք մտել, ես չեմամ, որ մոտեցավ, ես մի քիչ կողք գնացի, մի վաճառող կար, ես աշխարհում սրանից տխուր մարդ չէի տեսել, բայց քաղաքավարության համար մեզ շփտում էր, բայց սրտի մեջ ինչ կար Աստված գիտի։ Մեր ուրախությունը ներսից հնցություն պիտի լինի, սա Աստծո կարևոր մի դեպքն է։ Ուրեմն Աստված մաքրությունից հետո, այդ ուրախությունից հետո մեզ մի նշան է տալիս, առաջադրանք է տալիս, այս առաջադրանքի ամբողջ էությունը սա է, որ մենք Աստծո տաճար ենք, որ մենք պիտի սրբվենք, մաքրվենք, արդարանանք Տեր Հիսուս Քրիստոսով, նոր մարդ դառնանք։ Ձեր քաղցրությունը ամեն մարդկանց թող հայտնի լինի, Տերը մոտ է։ Ինչ գիտենք, որ մենք քաղցր ենք։
ասում ես շատ հեշտ է դրա իմանալը հաջորդ տողը ասում ա դուք ասում ա ոչ մի բանի համար հոգս մի արեք մենք ինքան բաների համար ենք հոգսանում անցյալ օրը հաշվեցի մոտ 50 քանի դեպքեր որ ես աղոթում եմ եւ հոգս եմ անում դրանց համար աստված ասում ա եթե դուք անկեղծ աղոթք եք արել ձեր հոգսը ինձ եք բերել էլ մի շալակեք տարեք այդ հոգսը թողեք ես հոգամ Սրանք նշաններ են, որ Աստված մեզ առաջնորդում է, Տերը մեզ օրհնում է։ Հաջորդը, ամեն բանի համար աղոտ կաղաչանք գոհությունով մեկտեղ ձեր խնդրանքը Աստծոն հայտնի լինի։ Մենք բոլորս շատ ենք սիրում Նարեկացու աղոտքը, ով ամենաօրհնյալ որդի Աստծո, կենդանալար հոր անքննին ծնունդ։ Հետո էլ ինչ ենք ասում, հիշում եք, քեզ համար չկա անկարելի ու անհնար ոչինչ։ Ատենց Աստծուն աղոթք ենք անում ու տագնապում ենք։ Ինչի համար, որովհետև Հայր մերի արած աղոթքը չենք կարողանում անկեղծ քննել եւ ասել. «Թող քո կամքը լինի»։ Մենք ինչի համար էլ որ աղոթենք, ինչի համար էլ որ աղաղակենք, ամենից հիմնարար մեր խնդրանքը սա պիտի լինի, թող քո կամքը լինի։ Քո կամքը կատարյալ ամբողջական վերջնական է երկնքում, հիմա էլ խնդրում եմ, որ երկրի վրա քո կամքը լինի։ Տերը այսպես հավատալու թող մեզ շնորհքանի։ Ես մի տարօրինակ բան կար Ֆիլիպեցիս թղթի մեջ, երբ առաքյալը Պողոս առաքյալը խոսում է Աստծո խաղաղության մասին։ Չի ասում մարդկային խաղաղություն։ Նայեք, մինչև 94-95 թվականը Հայաստանում պատերազմ էր։ Ամենադաժան պատերազմը, 4 կողմից շրջափակված։ Դաժան պատերազմ էր։ Բայց այսօր պատերազմը մի քանի ուրիշ ձևերով է։ Մենակ շրջափակումն է։ Եվ մեր սրտերի մեջ պիտի որ խաղաղություն լինի, որովհետև Հայաստանում խաղաղություն կա, բայց խաղաղություն չկա։ Ինչ է եղել։ Սա շատ կարևոր բան է։ Մեր սրտերի խաղաղությունը ամենակարևոր բանն է։ Այդ խաղաղությունը առաքյալը նկարագրում է, որ դա ամեն մտքից վեր է։ Եվ այդ խաղաղությունը թե սիրտը, թե միտքը Հիսուս Քրիստոսով պիտի պահպանի։ Մենք շատ լավ գիտենք, որ այս Քրիստոսով պահպանություն ունենալը բարդ բան է, որովհետև մենք շատ հոգսեր ունենք, մեր միտքը թռչում է այստեղից այնտեղ, այնտեղից այնտեղ, շատ տեսակ վայրեր է գնում, չենք կարողանում կենտրոնանալ, որովհետև մեր հոգսերը չենք կարողանում վստահել թողնելու Աստծուն։ Մեր քույրերից մեկը ասում էր անկեղծ լացելով աղոթք եմ անում։ Դարդս, վիշտս, հոգսս Աստծուն եմ տանում։ Հետո որ վերջացնում եմ, այդ հոգսերս վերցնում ու գնում եմ։ Շալակում եմ ու տանում։ Տերը մեզ մեր հոգսերը անկեղծ Աստծուն տանելու, մխիթարվելու ողորմություն տա։ Հաջորդ կարևոր հարցը սա է, մեր համար կարևոր, որ մեր ընթացքը սա այս տոնի, ծաղկազարդ տոնի հիմնական կարևոր մի բանն է։ Մեր ընթացքը ըստ առաքյալի պիտի լինի մի քանի էական բաներ, որ մենք երբեմն բաց ենք թողում և չենք անում։ Առաջինը ասում է, այն ամենը արեք, ինչ որ ճշմարտությունով է։ Շատ կարևոր է, որ ճշմարտությունը մեր մեջ թակավորի։ Օրինակ, դուք չեք մտածես, ոնց եղավ մի քանի տարում Հայաստանի բոլոր հարսերը եղան վատը, աղջիկները իրանց եղան լավ։ Ճշմարտությունով չեք քայլում։ Եթե իմ աղջիկն է, ինքն է ճիշտ։ Եթե մեր հարսն է, ինքը սխալ է, այսինքն չի լինի։ Եկո աղջիկն էլ ուրիշի հարսը։
մենք տարբեր ճշմարտություններ ենք կիրառում, որ Աստծո սրտով լավ չեն։ Այս բանը թող մեզ զգաս պահի։ Մենք պիտի կարողանանք ճշմարտությունը ասել։ Ճշմարտությունը շատ կարևոր մի բան է։ Հիշում եք Պիլատոսը մի օր ասեց, ի՞նչ է ճշմարտությունը։ Ինքը նայում էր Հիսուսի երեսին ու հարցնում էր, ի՞նչ է ճշմարտությունը։ Սիրելներ, ճշմարտությունը Քրիստոս է։ Ուրեմն, երբ որ մենք ճշմարտությամբ ենք ապրում, մենք Աստծո ճշմարիտ զավակներն ենք, իսկական զավակները, ոչ թե շինծու ու կեղծավոր։ Սա շատ կարևոր հարց է քրիստոնեության համար։ Այսօր շատ մեծ երկրներ շատ ծանր վիճակների առաջ են։ Այնտեղ սոցիալիստական, սովետական չէ, էլի իսկական սոցիալիստական կարգերը տարիքով մարդկանց հսկա գումարներ են տալի, բայց ամբողջ հասարակությունը բլբլթում է անաստվածության, սեկուլյարիզմի, անկրոնության դառն ճիրանների մեջ։ Տերը թող քրիստոնյա անունը ունեցող երկրներին մեզ էլ դարձի գալու բժշկություն գտնելու շնորհակալություն։ Քրիստոնյաները շատ սխալ ընկալում ունեն ճշմարտության մի ուրիշ դրսևորման մասին։ Ասմա, բայց հարցնում են, ոնց չասեի, հո դու ռադիո չես միացրել, են պետք խոսաս։ Ես այս բարձր ամբիոնից, որ Քրիստոսը մեզ վստահել է, հայտարարում եմ, մենք ռադիո չենք, մենք պարտադիր չենք, թութակ չենք, որ խոսանք, մենք կարող ենք լուր մնալ։ Ինչի պետք ամեն բան խոսաս։ Մեր ընտանիքներում բաներ կա, հարմար չի խոսանք, մեր եղբայրակցության մեջ հարմար չի խոսանք, մեր եկեղեցում բաներ կա, հեչ հարմար չի խոսանք, մենք խոսող էակներ ենք, բայց ամեն բան խոսող չենք։ Տերը մեզ հավասարակշռի այս ընկալումների մեջ, որպեսզի մենք ճշմարիտ լինենք։ Եվ այս ճշմարտությունը ճշմարտությամբ շարժվել է, սա Քրիստոսով շարժվելու մի օրինակ է։ Տերը թող մեզ անկեղծ սրտով այդպես ընդանալու ողորմություն անի։ Հաջորդը, որպեսի Աստծո խաղաղությունը ղեկավարի, թագավորի մեր մեջ, առաքյալը ասում է, պարկեշտ ընթացք ունեցեք։ Սա էական տարբեր մի ընթացք է։ Ի՞նչ է պարկեշտությունը։ Օրինակ, ես այն օրը մտածեցի, որ ձեզ էլ մի անգամ պատմել եմ, օրինակ, երբ որ ես փոքր էի, այտենց մոդա կար Հայաստանում, հոլիդեի էին ասում, տղամարդիկ, որ գնում էին 42 սանտիմետր ամեն մի փող փեղկը, այդ իրանց շալվարի, հենց պատածվում էր իրա ոտի շուրջը։ Մի քիչ հետո մոդա անգամ նեղ շալվարը, մարդիկ որպես այդ շալվարը հագնեին, պարկում էին, ոտները տնգում վերև ու շեղ քաշում, որպեսի հագնեն, շատ նեղ էր։ Սրանք ծայրահեղություններ են։ Քրիստոնյան զերծ պիտի մնա ծայրահեղությունից։ Օրինակ, ես եկեղեցի եմ մտնում, տեսնում եմ մի հատ կին, մազերը չծածկած եկել է աղոթքի, որը հայ առաքելական եկեղեցու կանոններով չի։ Բայց Աստված ինձ այդ եկեղեցու մեջ չի նշանակել այդ կնոջը դիտողություն անող մեկը։ Սա շատ կարևոր բան է, շատ էական բան է։ Մի օր ես Դեջևան ինձից իմաստ ունա, չէ, ուրեմն այս եկեղեցում այդ մարդիկ, որ եկել էին, հայրմերն էին ասում, ճեմարանի ուսանողները, երկու ուսանող այդ ժամանակ խոսում էին։ Ես մտածեցի, որ ես դիտողություն անեմ, վատ կլինեմ, ճեման կանչեց, Բալիկ ջան, բա հայրմերի ժամանակ, որ դու խոսում ես, բա ոնց կլինի։ Մենք եկող կիրակի էլ գնացինք, այդ լրիվ ուսանողները ոչ մեկը էլ չէր խոսում հայրմեր աղոտքի ժամանակ, աղոտքի։ Ուրեմն, տեսեք ինչ ձևի է, պարկեշտություն կա։ Շատ կարևոր բան է այս պարկեշտությունը,
քես կարողանան գովել քո արածի թամեմատ։ Դրա համար համեստ պիտի լինենք Աստծո անունով վատ խոսքեր չասենք եւ կարողանանք խոնար լինել։ Առաքինություն։ Առաքինությունը մի քիչ հանրագիտարանային եղավ այսօրվա բանը, բարի վարքն ու վարքն է։ Շատ կարևոր է։ Օրինակ մարդիկ ոչ թե մեր խոսքերին են այդքան լսում, հապա մեր վարքը։ Իրանք կոշտ ու կոպիտ կարան ունեն։ Կարան տգեղ խոսքեր ասեն մեզ։ Մեր վարքը պիտի առաքինի լինի։ Հիշում եք առակած գրքի մեջ ինչ ասում։ Ասում առաքինի կինը ով կարող է գտնել դժվար ճարվելիք բանը։ Շատ բարդ բանը։ Եթե մենք այս կանոնների համապատասխան չգնանք, չենք կարող ապրել։ Ինչ գովություն կա, նրանց մասին խորհեցեք։ Հաջորդը շատ կարևոր մի բան է։ Ինչ որ սովորեցիք, առիք, լսեցիք, տեսակ իմ վրա, այն արեք։ Ուրեմն, մենք մենակ Հիսուսի չէ։ Մեր եկեղեցու սրբացրած սուրբերից, սուրբ հայտարարած մարդկանցից էլ պիտի սովորենք։ Նրանց կյանքի օրինակներից պիտի սովորենք, նրանց կյանքի դրսևորումներից պիտի դասեր քաղենք։ Միայն ասում առաքյալը, դրանից հետո խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Ուրեմն ծաղկազարդի բուն խորհուրդն է։ Աստված գալիս է Երուսաղեմ, Էշի ավանակի վրա նստած։ Սա հեսության, խոնարհության մի նշան էր։ Ամբողջ ժողովուրդը, դրանք մեր նման շորեր չունեին, երկու իրեք հատ մեկը թրջվի գնացեն, մյուսը վերցնես։ Սրանք այդ ամենաթանկ բանը հին աշխարհում շորերն էր, եւ այդ իր ամենաթանկ բանը գցում էին այդ Էշի ոտի տակ, բայց այդ Էշին չէին պատվում, ապա նրա վրա նստած Հիսուսին։ Մենք էլ կարանք իրար պատիվ տանք, անսահման պատիվ տանք, իրար ներենք, որտեղ մեր մեջ բնակվում է Տերերի Տերը, թագավորների թագավորը, Տեր Հիսուս Քրիստոսը։ Ուրեմն, երբ որ այս սուրբերից մենք օրինակներ ենք վերցնում, այս ամեն բաները անում ենք միայն այդ ժամանակը, որ Աստված պիտի մեր մեջ գա իր խաղաղությամբ։ Հետաքրքիր է, որ ասում է, այդ խաղաղությունը մտքից վեր է, դու չես կարա նստես, հասկանաս, թե դա ինչ է։ Անհնար է, մտքով չընկալվող է։ Օրինակ դուք ոնց եք պատկերացնում Աստվածածնի հղիությունը։ Աստված տիեզերքը ստեղծող Աստվածն է, այս աշխարհը տեղ չունի, որ իրան պարփակի, բռնի, բնակվի, ինքը գալիս է Աստվածավոր արկանդի մեջ ապրելու։ Այդ նույն Աստվածը, նույն զորությունով, նույն մեծությունով, նույն հրաշքով գալիս է մեր սրտերի մեջ ապրելու, բայց ինքը պայմաններ է դնում այդ մեր սրտերի մեջ ապրելու։ Այդ պայմանները շատ հստակ են։ Աստվածաշնչովի հայտ եկող, մեր թերությունները, թուլությունները գնահատող, ներող, ողորմությամբ մեզ այցելող, բայց մյուս կողմից մեզ պախարակող բաներ են։ Եվ ասում եմ, մենակ այդ ժամանակ Աստծո խաղաղությունը, մտքից վեր եղող, գաղափարից վեր եղող խաղաղությունը ձեր սրտերի մեջ պիտի թագավորի։ Մի քանի բան էլ ես ավաղ շաբաթի մասին ասեմ, որ ամեն կիրակի համար այստեղից հնչեցրել ենք։ Երկու օր կա, որ հավատացյալները պարտադիր դիհաղորդություն վերցնեն։ Առաջինը ավաղ հինգշաբթին է։ Տարին մի անգամ է այս օրը, որը կոչվում է հաղորդության հաստատելու օր։ Այդ օրը հաստատվեց հաղորդության խորհուրդը։ Հիսուսը վերցրեց հացը, օրհնեց, կտրեց, տվեց իր առաքյալներին, ասեց, «Գերեք, սա իմ մարմինն է»։ Հաջորդը գինին վերցրեց, անապական գինին, տվեց իր աշակերտներին ու ասեց, «Խմեք, սա իմ արյունն է»։ Հաջորդ հաղորդությունը
8 օր կարող ենք վերցնել։ Դա զատկի հաղորդությունն է, շաբաթ գիշերը, կիրակի առավոտը եւ մյուս կիրակի կարող ենք վերցնել, որ կրկնազատիկ է, ազատ զգանք եւ անպայման այս սուրբ հաղորդությամբ Տիրոջը միանանք եւ թույլ տանք, որպեսզի Աստծո խաղաղությունը ծաղկազարդի բերած այս մեծ օրհնությունը մեր սրտերի մեջ, որ ամեն տեսակ մտքից գերազանց մի խաղաղությունը թագավորի, օրհնյալ լինի Տերը, օրհնյալ լինեք դուք, ամեն։